Հագույն Թովմասյան։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, ես ուզում եմ հետաքրքրվել 2019 թվականից մինչև հիմա, փաստորեն ասա 5-րդ նախաձեռնությունն է ստեյության, որով մենք փորձում ենք զամանդրական դատարանի ճգնաժամի հարցը կարգավորել, արդյոք սա կարող ենք համարել վերջին նախաձեռնություն եւ այս մեկով հնարավոր կլինի վերջնականապես խնդրի կարգավորմանը հասնել, թե առաջիկայում հնարավոր էլի փոփոխություններ, որոնք որ հնարավորություն կընդառնան վերջնականապես հարցը կարգավորելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Թովմասյան, թույլ տվեք ձեր հարցում կատարված պնդումի հետ մի փոքր չհամաձայնվել։ Իմ կարծիքն է, ես կարծում եմ, որ ըստ էության սամանդրական դատարանում ստեղծված ճգնաժամի կարգավորման ուղղված սա երրորդ գործողությունն է, առաջին գործողությունը եղել է վաղ կենսաթոշակի ինստիտուտի ներմուծումը, երկրորդը հանրաքվեի է դրվել հարցը եւ մեզ հասկանալի պատճառներով ըստ էության անգամ կարելի ասել երկրորդն է, եթե պատկերացնենք, որ սա ըստ էության հանրաքվեին փոխարինող նախագիծն է։ Ինչ վերաբերում է սամանդրական դատանում ճգնաժամի լուծմանը, ես իմ անձնական կարծիքն ասեմ, ես կարծում եմ, որ սամանդրական դատանում առկա ճգնաժամը մեծապես կլուծվի, միևնույն ժամանակ չեմ բացառում, որ սամանդրական դատարանի ամբողջական լեգիտիմության ապահովման համար եւ ընդհանուր սամանդրական մեծ փոփոխությունների համատեքստում կարող է լինել կրկին առադարձ սամանդրական դատարանի։ Արձագանք։ Շնորհակալություն, ես առանձնացրել էի եւ կարող եմ ասել, որ որոնք նկատի ունեի, սկսած Հրաչ Թովմասյան լիազորությունների դադարեցումից, հանրաքվեով եւ այլն, որոնք որ գումարում ենք ստացվում է սա 5-րդը, եւ երկրորդ կարճ հարցս, որ այս պահի դրությամբ սամանդրական դատարանի դատավորներ կան, որոնք գնում են գրանցել են արձակուրդ, սա որքանով է խոչընդոտում իրավաբանորեն գործընթացի լիարժեք իրականացմանը։ Տիկին Թովմասյան, ես նախկինում առիթ ունեցել եմ ասել, որ պարոն Թովմասյանի լիազորությունների դադարեցման ուղղված էական կարգապահական խախտման հիմքով դիմումի ներկայացումը չի կարող դիտարկվել որպես քայլ ուղղված համանդրական դատարանում ստեղծված ճգնաժամի լուծմանը, ընթացիկ գործերից մեկով մենք տեսել ենք խնդիր, որ դատավորը պետք է բարձրաձայնների շահերի բախման հետ կապված հարց չի բարձրաձայնել, ուստի մեր կարծիքով էական կարգապահական խախտման հիմք է։ Նման իրավիճակներ աստվածտա էլ չլինեն, բայց կարող են լինել ընթացիկ անգամ ամենալեգիտիմ համանդրական դատարանի դեպքում։ Ինչ վերաբերում է, կհիշեցնեք հարցը երկրորդ, արձակուրդի մասով չէ, իրականում սամանդրական դատարանի մասին օրենքով ամրագրվում է, թե վճարվող, թե ուրեմն չվճարվող արձակուրդի կարգավորումներ, որոնցից սամանդրական դատարանի դատավորները իրավունք ունեն օգտվել, եւ դա որևիցե կերպ չի կարող խոչընդոտել այս գործընթացի կյանքի կոչմանը։